Vay mamacan, ağır mı kez mamacan? Asum eğer çe vore stune kamat kamat gıranota darnalı. Պատասխանները կիմանանք։ Իսկ Մովսեսը ձեզ զանգեց։ Ոչ, չի զանգել։ Լավ։ Լիլիթ, եթե փոշմանել եք։ Չէ, չէ, ամեն ինչ նույնն է մնում։ Լավ։ Միայն անընդհատ մի բան եմ մոռանում ձեզ հարցնել։ Ասեք, լսում եմ։ Ես որքան ժամանակ պիտի պարկեմ հիվանդանոցում։ Դե, մի քանի օր գոնե անպայման։ Բայց դա անհնար է, բժիշկ։ Ես նույնիսկ մեկ օր չեմ կարող պարկել։ Ուտը ամեն ինչ պատմեց, վերջացրեց, ես է փողը տվեցի գնաց։ Ապրես, իսկ կոնկրետ անուն կամ հասցե տվեց։ Չէ, չէ, որովհետև ինքն է չգիտեր։ Բայց ասաց, որ պետք է գտնեմ շատ շուտ այդ կնոջը։ Վաճի, գիտես Ռոդ, ապրես, հասկանում ես, շատ մեծ ու շատ կարևոր նորություն էր ցավդ տանեմ։ Համանավանդ, որ այդ մասին հաստատ շատ քիչ մարդ գիտի։ Ռոբ ջան, պատկերացրու, որ ոչ մեկն էլ չգիտի ախպերս։ Ու եթե հանկարծ ինչ-որ մեկը իմանար Ռոբ, հիմա ամբողջ գյուղի բերանում կլիներ։ Հաստատ։ Ամեն դեպքում բամբասանքներ հաստատ ընդունելու են։ Ինչ-ինչ, դու լավ գիտես, մեր ժողովուրդը բամբասակ սիրում է։ Էն էլ ինչպիսի բամբասանք, ավելացնելով, զարդարելով։ Ռոբ, հիշում ես ես քեզ ինչ էի ասում։ Հիշում ես, որ ասում էի, որ հնարավոր չի, որ մարդ գաղտնիքներ չունենա, որ ամեն մարդ իր գաղտնիքն ունի, հիշում ես։ Ա, հիշում եմ, բայց։ Հիշում ես, որ ասում էի, որ այդ Մովսեսը անպայման մի մութ պատմություն կունենա։ Այն էլ ի՞նչ պատմություն ունի։ Իսկական մեծ գաղտնիք։ Ռոբ, մեզ հիմա մի բան ա մնում անել։ Մենք պիտի պարզենք, այս ամեն ինչը կեղծա թե չէ։ Մենք պիտի հաստատ համոզվենք, որ ոչ մի բան սուտ չի ու այս ամեն ինչը բացարձակ ճշմարտություն է։ Իսկ դրա համար մենք պետք է շատ արագ, արագ շարժվենք ցավը տանը։ Ես արդեն ման եմ գալիս ու արդեն գիտեմ, թե ինչ եմ անելու, հանգիստ։ Ապրես, Ռոբ ջան, հիմա լսի ինչ եմ ասում։ Շուտ, լսում ես, շատ շուտ ու արագ գտնում ես այդ կնոջն ու այդ երեխային։ Հասկանում ես, մեզ ժամ առաջ պիտի ամեն ինչի մասին հնարավոր այնչքան բան իմանանք, այնքան լավ, ախպեր ջան։ Եղավ, այդ Մարտիրոսյանը մեզ ոչ մի շանս չի տվել։ Ու եթե ինքը մեր վերջին խոսակցությունից հետո խելքը գլուխը չի հավաքել, ու եթե հանկարծ չհամաձայնվի, այն ժամանակ մենք իրան որոշ բաներ կհիշացնենք։ Ես քեզ խոստանում եմ, շատ շուտ այս հարցը պարզվի։ Ապրես, ապրես Ռոբ ջան, իսկ հիմա արագացրու, ցավը տանեմ, արագացրու, որովհետև մենք մի րոպե պարապ մնալու իրավունք չունենք։ Արագացրու, ախպեր ջան։ Բարի օր, ախպեր։ Բարի։ Դերո։ Ուրախ։ Լսի, ինգեր, սենց մի հարց տամ, տեսնեմ կարող ես ինձ օգնել։ Խնդրեմ, փորձեք։ Փորձը փորձանք չի։ Այս գյուղում ծախ ու հող կա։ Ինչի համար, ինչ եք անելու։ Ուզում եմ տուն սարքեմ։ Հա։ Մի փոքր հողակտոր, իր այգիով, իր բանջարանցով։ Հիմա կերպ ունես։ Ու ամառանոցատիպի մի բան։ Մարզա։ Քաղաքում շատ եմ հոգնել ժողովրդից։
Ենքան եմ հոգնել, որ չեք պատկերացնում։ Լավ, փորձեմ մի բան օգնել։ Շնորհակալություն։ Բարև Օրսյան ջան։ Բարև Օրսյան ջան։ Ահա խնդրեմ, ես եմ երկու հավիտը։ Օրսյան։ Դրա։ Ինչ արձու եք եկել։ Մեր ընկերը քաղաքից է, ուզում է գյուղում տուն առնի։ Այգիով, ոստանով, որպես ամառանոց, չէ՞։ Ասում եք ամառանոց, հա՞։ Հա, ամառանոց եմ ուզում պատրաստել։ Դե լավ, եկեք անցնենք ներս, խոսենք։ Դե ասեք, լսում եմ։ Դե ի՞նչ ասեմ։ Ամբողջ կյանքս ապրել եմ Երևանում։ Հիմա շատ եմ հոգնել։ Ուզում եմ, որ սենց մի սիրուն տեղ, մի հողակտոր վերցնեմ, տուն կառուցեմ, փոքր կոկիկ, որ կարողանամ շաբաթ կիրակի օրերին գամանալ։ Ամառանոց մի խոսք։ Հա, ամառանոց, բա ի՞նչ։ Բաժան։ Հիմա դրա համար եմ եկել։ Ուզում եմ ճշտեմ։ Այս ձեր գյուղում ծախողող կա։ Եթե կա, գոնե գների մասին տեղեկանամ, որ ես իմ հաշիվ իմանամ։ Դե հող կա, բայց ամեն մեկի համար չի։ Հասկանում եմ, ինչ եք ուզում ասեք։ Բայց ես միևնույն է, ձեր գյուղացին չեմ դառնալու։ Շատ բան էլ չեմ ուզում։ Ընդամենը մի փոքր կտոր հող եմ ուզում, տուն սարքեմ, այգի դնեմ, այդքան բան։ Սամջան, քեզ որ խնդրեմ, մենակ կտրուլես մեզ։ Օսեյ ջան, խնդրելու հարց չկա։ Ասես թե մեզ ես պիտի գնայի Ֆեյզային եմ տեսնելու։ Դերա։ Ինչ ասեմ, հող կա։ Ու ճիշտ ասած այդ իմ հողերն են, որ ես ուզում եմ վաճառել։ Ու եթե իմանամ հաստատ առնող եք, գնի մեջ կարծում եմ կպայմանավորվենք, բայց երկու պայման կա։ Ինչ պայման։ Նախ որ մենք պայմանագրով պիտի ֆիքսենք, որ այդ հողերի վրա, որ առնելու եք, պիտի կամ տուն կառուցվի, կամ ամառանոց, ուրիշ ոչ մի բան։ Հա, առանց դրան էլ ես ուրիշ բան միտք էլ չունեմ կառուցելու։ Իսկ երկրորդ պայմանը որն է։ Երկրորդ պայմանը այն է, որ գումարը պիտի վճարեք ինձ միանգամից, ոչ թե մաս-մաս։ Շատ լավ, այսպես թե այնպես ես չէի պատրաստվում, որ ապառիկով գնեմ այդ հողը։ Լավ, հիմա ի՞նչ ենք անում, որն է իմ հաջորդ քայլը։ Դե նախ այդ հողերը կտեսնեք, եթե տարածքը հավանեցիք, գնի մեջ էլ պայմանավորվեցինք, այդ հաստատխտային պայմանագրային հարցերը ես արագ կլուծեմ։ Ճիշտ ասած, ինձ էլ խնդիր չունեմ, ես փողը կանխիկ եմ տալու, ես բանկում փող չունեմ։ Դե ոնց ձեզ հարմար է, ինձ համար մեկը։ Հիմա ի՞նչ ենք անելու։ Դե նորից եմ ասում, հողերը վերք կտեսնեք, եթե հավանեցիք, կպայմանավորվեք, ես էլ կզանգեմ ձեզ, որ ասում եմ այդ հաստատխտային հարցերը ես երկուն կլուծեմ։ Դե ուրեմն ես կգնամ, սպասեմ ձեր զանգին։ Բարի։ Շատ լավ։ Յա, բարո Սամու ջան։ Ֆեյդա ջան, սենց ինչ բարելուս։ Արի գնանք մեր կուտաս խմենք, բարելուս անենք։ Հա, որ արդյոք անում։ Չհասկացա, հիվանդ ենք, ինչ ենք։ Ոդե ապերես անգամ արդեն նատաշ ընթաց, ինչի թողա։ Այ, դու էլ բարելուս չես անի, բարելուսը ես կանեմ, դու էլ կողքից գնայիս։ Կմենաս քո բարի իրիկվա մեջ։ Չէ, Սամջան, ես հետքի նատաշից վախմ եմ։ Ես պապս լավ էր ասում, որ իսկական տղամարդը պետք է կնգանից վախենա։ Քո հարազատ նատաշից ես էլ եմ վախենում, որ մնաց որ դու չվախի։ Նատաշից ով չի վախում, ոչ հասիր։ Երևի մենակ նաչալիկը չի վախում, մեկ էլ մի քիչ արուս է։ Ֆեյդա ջան, այդ արուսից ես էլ եմ վախենում։ Դե հապա ես էլ։ Դե լավ, արի գնանք մի միտ հասխամենք, վախներս փակցնենք, հա։ Դե լավ, գնացինք։